Սեպտեմբերի 9-ին ժամը 1-ի սահմաններում ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության Գյումրիի պահպանության բաժնում տագնապ ազդանշանը միացել տվին հանդիսությունների սրահից։ Պարզվել է, որ ռուսական 102-րդ ռազմաբազայի ջոկի հրամանատարներից մեկը ալկոհոլի ազդեցության տակ կոտրել է սրահի հետնամասի դուռը, մտել է ներս ու սառնարաններում խմիչք է փնտրել։ Ռեստորանային համալիրի տնօրենի խոսքով լուրջ վնաս չի պատճառվել սրահին։ Ռազմաբազայի հրամանատարությունը կատարվածի համար ներողություն է խնդրել և պատրաստվել։ Ես տեսա սպորտային համազգեստով մեկին դալիջի մեջ, որը մտել էր այս կողմից, ապակին կոտրելու միջոցով մտել էր այստեղ, և ինչքան որ ես հասկացա, ինքը այստեղ ուղի էր մանեկել, ինքը որտեղ խմած վիճակում էր, ալկոհոլային բանի ազդեցության տակ էր, խմիչքի ազդեցության տակ էր, քանի որ ինքը բացել էր մեր սառնարանը, ոչինչ չէր գտել, Եվ հետո մոտեցել էր մեր օտարագիչին, մտածել է, թե սա սառնարան է, հա քաշել էր, ուզեցել էր, որ դուռը բացի, քանի որ դուռ չկա օտարագիչի վրա, ինքը շուռ էր տվել օտարագիչը, պատճառել է որոշակի վնաս։ Այս ինցիդենտի մեջ, այս դեպքի մեջ ոչ մի քաղաքական բան չկա, այսօր սոցցանցերում չգիտեմ ինչեր են գրել, ես կարդում եմ սոցցանցերը, դուքում եմ Facebook-ան էջերում մարդիկ արդեն բաներ են գրել, որպեսզի ուզում են դարձնել քաղաքական ոչ մի բան։ Չկա այդպիսի բան հայ-ռուսական հարաբերությունների վրա, սա երբևիցե չի կարողացել, որովհետև ինչ որ մեկի հարբած վիճակում կատարած արարքը չի կարելի համարել որպես քաղաքական ինչ որ մի բան։ Իրենք ներողություն են խնդրել իրենց հրամանատարների հետ միասին եկել են ստեղ, ներողություն են խնդրել անմիջապես վերականգնել մեր այս վնասը։